Քոչարյանը մանտրաժ է, որ դաշնակներն իրեն կուտ տվեցին և կողոպտեցին, նա միլիոններ բաժանեց, բայց կրվեց փոխարենը նրա փողերով։ Լրագրող Սոնա Արշունեցին գրում է. Քոչը միլիոններ բաժանեց, բայց կրվեց փոխարենը նրա փողերով, դաշնակները եկան ասպարես, մի բան, որ դաշնակներին երբեք էլ չէր հաջողվելու խորհրդարան մտնել։ Դաշնակները քոչին քաշեցին, խոստացան հեղաշրջում, չհաջողեցին, ինչքան էլ իշխանիկն ու գեղամիկը։ Վզգոյի հրահանգներով ելանչություն, կապիկություն արեցին, հայրենասիրական բոցերի մեջ այրվեցին, բայց այնքան անբնական և կեղծ էին դերի մեջ մտել, որ բացի փողով ծախվածներից իրենց միացող չեղավ։ Այդ ձայներն էլ, որ հավաքեցին փողի շնորհիվ, այսինքն քոչը պարտվեց և այսքան պայքարը իշխանության գալու համար դարձավ երազանք։ Արդյունքում իշխանիկն ու գեղամիկը քոչի փողերով կարողացան Հայաստանում վերակենդանացնել դաշնակցությանը։ Քոչը մանտրաժ է, որ դաշնակներն իրեն կուտ տվեցին և կողոպտեցին, բայց գիտես, մենակ դու գիտես կողոպտել, նրանք էլ հին գել են և վաղուց այդ փոշան ունեն։ Բացի գիտեիր, Սոնա Արշունեցի, գրող, հրապարակախոս։ ՆԱՏՕ-ն պետք է երաշխավորի, որ Ուկրաինայի կոնֆլիկտը դուրս չի գա երկրի սահմաններից, Ստոլենբերգ։ ՆԱՏՕ-ն պետք է երաշխավորի, որ Ուկրաինայի հակամարտությունը դուրս չի գա այդ երկրի սահմաններից, Արմենպրեսի հաղորդմամբ հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յեն Ստոլենբերգը, ինչպես հաղորդում է ՏԱՍՀ-ը, Ստոլենբերգն ընդգծել է, որ Հյուսիսատլանտյան դաշինքը պատրաստ է պաշտպանել իր տարածքի ամեն մի հիս հողը։ ՆԱՏՕ-ն պատասխանատվություն է կրում այն բանի համար, որ տեղի չունենա հակամարտության հետագա էսկալացիա և դրա տարածքում Ուկրաինայի սահմաններից դուրս, դա էլ ավելի վտանգավոր է, կործանարար և մահաբեր։ Իրավիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից, և ՆԱՏՕ-ն ուժեղացրել է իր ներկայությունը դաշինքի արևելքում, որպեսի երաշխավորի, որ հնարավոր չեն վրիպումներ Մոսկվայի հաշվարկներում։ Մենք ունենք մարտական պատրաստակամության բարձր վիճակում գտնվող 130 ինքնաթիռ, ավելի քան 200 ռազմանավով, հեռավոր հյուսիսից մինչև միջերկրական ծով, ինչպես նաև հազարավոր հավելյալ զինծառայողներ տեղակայված տարածաշրջանում, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։